Հակակոռուպցիոն դատարանում շարունակվել է Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի նախկին պետ Արշակ Հակոբյանի գործով նիստը։ 4 տարի պաշտպանության նախարարությունում ծառայած, 7 տարի ոստիկանությունում բարձր պաշտոն զբաղեցրած Հակոբյանը մեղադրվում է 2 դրվագով՝ խոշոր չափի փողերի լվացման և հայտարարագրման ենթակա տվյալը թաքցնելու համար։ Վովայի Արշակը Երևան իստում իրեն մեղավոր չի ճանաչել, պաշտպանը միջնորդել է փոխել խափանման միջոցը, սակայն դատարանը ևս 3 ամսով երկարաձգել է կալանքը։ Դատական նիստ է կայացել նաև բնապահպանության նախկին նախարար, ներկայումս հետախուզման մեջ գտնվող Արամ Հարությունյանի գործով։ Գլխավոր դատախազությունը պահանջում է Արամ Հարությունյանից նրա հետ փոխկապակցված երկու անձանցից բռնագանձել Երևանում գտնվող երկու բնակարանները, բնակելի տունը, հյուրանոց-ռեստորանային համալիրը, ավտոտնակը, Արագածոտնի և Գեղարքունիքի մարզերում գտնվող երկու հողամասերը, որոնց ընդհանուր արժեքը 2.500.000.000 դրամ է։ Միջնորդել են բռնագանձել նաև մոտ 12 միլիարդ դրամ, բանկում ներդրած 1.661.000 դոլար Ավանդը։ Դատարանում մեկնարկել է Մատաղիսի զորամասի հրամանատար գնդապետ Սևակ Աբրահամյանի գործի քննությունը։ Ըստ մեղադրանքի Աբրահամյանը չի կատարել մինչ պատերազմը գլխավոր շտաբի պետի արձակած կարգադրությունները և դրա փոխարեն սեպտեմբերի 26-ին զորամասի սպայական կազմի հիմնական մասի և պաշտպանության բանակի շուրջ 100 սպաների մասնակցությամբ Մատաղիսում խնջույք է արել։ Դատական նիստի ընթացքում նրա պաշտպանը միջնորդել է դադարեցնել հարուցված քրեական հետապնդումը և կարճել քրեական վարույթը, սակայն դատավորը մերժել է։ 3 ժամը 18:30-ի սահմաններում Կապան խոշորացված համայնքի Շղարշիկ բանավանի տարածքում գտնվող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի խողովակաշարի պահպանման պահակակետում հայտնաբերել են տղամարդու դի։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Սյունիքի մարզի բնակիչ, գործարանում որպես պահնորդ աշխատող 57-ամյա Հայրապետ Մելիքսեթյանն է։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն դիակի զննության մարմնի վրա հայտնաբերվել է հրազենային 6 վնասվածք, այդ թվում գլխի և որովայնի հատվածում։ Դեպքի փաստով սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ապրիլի 11-ին ժամը 10:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Արարատյան փողոցում գտնվող ապավեն մաքսատուն, որտեղ հայտնաբերել է տղամարդու դի։ Ոստիկանները և քննիչները պարզել են, որ մահացածը Թուրքիայի քաղաքացի 60-ամյա Հասան Թուրքերինն է։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քննիչի որոշմամբ սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ ու նշանակվել դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Ապրիլի 9-ին ժամը 22-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Մրգավան գյուղում ժողովրդին հայտնի Պրովշինի մոտ կրակոցներ են հնչել։ Ոստիկանները պարզել են, որ 7 անձինք վիճել են իրար հետ, աղմկել, որի ընթացքում տևական ժամանակ կոպիտ կերպով խախտել են հասարակական կարգը։ Ոստիկանները տակ հետքերով կռվի մասնակիցներից բոլորին խուլիգանություն կատարելու կասկածանքով ձերբակալել ու տեղափոխել են Արտաշատի բաժին։ Ապրիլի 11-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ժամը 3:50-ի սահմաններում ահազանգ է ստացվել Արթիկի շտապօգնության կայանից, որտներից մեկում հայտնաբերվել է երեխայի դի։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը մոտ 1.5 ամսական տղա է։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Լոռու մարզի Սպիտակ քաղաքի գազալցակայաններից մեկում գայլը հարձակվել է 41-ամյա մի քաղաքացու վրա, միջադեպը տեղի ունեցել 3 ժամը 16:15-ի սահմաններում։ Տղամարդուն տեղափոխել են Սպիտակ քաղաքի բժշկական կենտրոն, քաղաքացին եղել է անգիտակից շոկային վիճակում, տեղում կատարվել է կատաղության դեմ պատվաստում, ապա վիրավորին դուրս են բերել շոկային վիճակից։ Հետազոտման արդյունքում հաստատվել է, որ հարձակված կենդանին գայլ է եղել, քանի որ մեջքի գոտկային շրջանում եղել է գայլի ատամի կծած վերք։ Ոստիկանությունը քայլեր է ձեռնարկում տղամարդու ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Ապրիլի 5-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության քանակեր զայթունի բաժին հաղորդում էր ստացվել, որ Գոգլի փողոցի շենքերից մեկից հրազենային վնասվածքով բուժօգնության է տեղափոխվել 32-ամյա միկին։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ ժամը 9:35-ին Նորաշխարյան փողոցի շենքերից մեկի մոտ Mitsubishi մեքենայի սրահում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ կնոջը օտաճնշիչ ատրճանակից կրակել, ապա ատրճանակի բռնակով հարվածներ է հասցրել 34-ամյա ամուսինը, ինչից հետո մեքենայով դիմել էր փախուստի։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունու բաժնի և Գեղարքունիքի մարզի Պարեկային ծառայության ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ 34-ամյա տղամարդը լիճ գյուղում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է բյուրեղանման սպիտակ զանգված։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։
Aprilie 10-ին ժամը 23:40-ի սահմաններում Արագածոտնի մարզի պարեկները Երևան-Գյումրի ճանապարհին ծառայություն իրականացնելիս Ագարակ գյուղի սկզբնամասում կանգնեցրել են Opel Magnishimi մեքենա։ Վարորդը չի ունեցել տեղզնման պարտադիր ապահովագրման փաստաթղթեր եւ մեքենան գտնվել է հետախուզման մեջ։ Ավելին, մայրաքաղաքի բնակիչ 46-ամյա տղամարդը գտնվել է ոչ ստապ վիճակում եւ չի ունեցել մեքենան վարելու համապատասխան փաստաթղթեր։ Էլ ավելին, վարչական արձանագրություն չկազմելու համար վարորդը որպես կաշառք պարեկային ծառայության աշխատակցին փորձել է տալ 5000 դրամ։ Նա ձերբակալվել եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Դեպքի արդիվ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 46-ամյա տղամարդը տեղափոխվել է բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Արաբկիրի բաժնում ահազանգը հնչեց գիշերը, ժամը 1:15-ին։ Մամիկոնյանց փողոցի շենքերից մեկի բնակիչը հայտնում էր, որ շքամուտքում աղմուկի ձայներ են լսվում, խնդրում էր, որ ոստիկան մոտենա։ Հնարավոր հետևանքները կանխելու մտադրությամբ Արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը հնարավորինս արագ մեկնեց դեպքի վայր։ Միջադեպը հաջողությամբ կանխվեց, շենքի գիշերային անդորը վերականգնվեց, սակայն երբ ոստիկանները վիճողներից մեկին առաջնորդեցին տուն, հյուրասենյակի սեղանին շատ տեսանելի տեղում նկատեցին կանեփանման զանգված 5 ծխամուրջ։ Հետագա միջոցառումները զուգորդվեցին քնչական գործողություններով։ Հայտնաբերված դեղնականաչավուն զանգվածն ավելի քան 24 գրամ էր, կար նաև կանեփի սերմ 6 գրամից քիչ ավելի։ Թմրանյութ հապորինի պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով 25-ամյա տանտերը ձերբակալվեց և ի վերջո ներկայացվեց Արաբկիրի քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 10-ի երեկոյան ոստիկանության Մուշի բաժնի քրեական հետախույզները Գյումրու Բաղրամյան փողոցում ձերբակալելու բաժին են տեղափոխել օտարերկրացի 20-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է կապույտ փոշենման զանգված։ Ըստ ձերբակալվածի, հայտնաբերվածը Մեֆիդրոն տեսակի թմրամիջոց է։ Նա ներկայացվել է տարածքային քնչական բաժին, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 10-ի երեկոյան ոստիկանության Կումայրիի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ տեղեկություններ ստացվեց։ Մտել էին Գյումրու Չարենցի փողոցի շենքերից մեկի բնակարան ու հեռախոս գողացել։ Բաժնի քրեական հետախույզների օպերատիվ աշխատանքի շնորհիվ հանցագործությունը արագ բացահայտվեց։ Իրավապահները նույն օրը հայուհու հրապարակում հայտնաբերեցին ու ձերբակալեցին Գյումրի քաղաքի 21-ամյա մի բնակչուհու։ Բաժնում նրա խուզարկությամբ հայտնաբերվեց հեռախոսը։ Նա ներկայացել է տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները քննության պարզվում են։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում հերթական հաջողությունն են արձանագրել Արտաշատի ոստիկանները։ Անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ Արտաշատ քաղաքի 51-ամյա մի բնակիչ տանը պահում և օգտագործում է թմրանյութ։ Նրա հետ անցկացվել է զրույց։ Տղամարդը հայտնել է, որ տանը պահում է կանեփից պատրաստած թմրանյութ, նաև աճեցնում է կանեփ։ Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ 51-ամյա տղամարդու տանձնության ընթացքում նա ներկայացրեց դեղնականաչավուն զանգվածով տարբեր քաշերով փաթեթներ, իսկ ծաղկամանում և բակում աճող կանեպի թփերն արմատախիլ արվեցին։ Տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արտաշատի բաժին, որտեղ էլ անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է նույն զանգվածով լցված կաթուցիչ։ Նշանակվել է փորձաքննություն, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 5-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում հաղորդում տվեց գյումրեցի Միկին։ Նա հայտնեց, որ Շիրակացու փողոցում կորցրել է բանկային քարտը, որից կանխիկացրել են 160 000 դրամ։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ և բաժնի քրեական հետախույզներն անցան գործի։ Օրեր տևած բազմաբնույթ միջոցառումների արդյունքում ի վերջո պարզվեց, որ կնոջ քարտից գումարը կանխիկացրել է Սարագյուղի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ։ Ապրիլի 10-ին նա հրավիրվեց ոստիկանության բաժին և խոստովանեց, որ քարտը գտել ու գումարը կանխիկացրել է ինքը։ Ընդ որում կանխիկացրել է շատ հեշտ, քանի որ կինը թղթի վրա գրված կոդն անհեռատեսորեն կցել էր քարտին։ Բազմիցս զգուշացրել ենք, քարտի հետ չպահել գաղտնանիշը, և այս դեպքն էլ հերթական համոզիչ փաստարկն է, թե ինչու պետք է այդպես չվարվել։ Գումայրի ոստիկանները ձեռնարկում են միջոցառումներ կնոջ քարտը հայտնաբերելու և գողոնը տուժածին վերադարձնելու ուղղությամբ։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 57 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են անձնական ունեցվածքի գողության 11, թմրամիջոցի հայտնաբերման 8, մարմնական վնասվածք պատճառելու և ֆիզիկական ներգործության 6-ական, հարդախության 5, հոգեկան ներգործության 3, բնակարանային գողության, վստահված գույքը հափշտակելու, պաշտոնական կեղծիքի կամ ամփոփության և թմրանյութի իրացման 2-ական, համակարգչային հափշտակության, խուլիգանության, այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող կամ
որ ներկայացել մեկը։ Անցած 1 օրում արձանագրվել է 11 վատահար, 16 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։